իրենց առաջի ցուցակի երևի առաջի քվեներ ստացած 4-5 հոգուց մեկը իմիշելով առաջի տեղը վարչապետից հետո հանրապետական է եղել, երկրորդը կամ երրորդը Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամ է եղել, իրենք ավելի շատ թող կենտրոնանան իրենց անցյալի վրա, մեր մաքուր անցյալում ինչ որ բան չփորձեն ման գալ։ Կուզենայի մի հատ այսօր բրիֆինգ նախատեսված չի, մարդիկ սպասում են պարոն Կարապետյանի խոսքին։ Ինչի նախատեսում են, որ ինչ որ խոսքը պատասխան լինենք։ Պարոն Կարապետյան, ձեր ելույթ է նախատեսված, բրիֆինգ 40,000 դրամներ եք բաժանել իբրև թե մարդկանց, պատասխանում իբրև թե մարդկանց, այստեղ գալ կանգնելու համար նաև խնդրում եմ այս մեղադրանքներին անդրադառնալ։ Դե պարզ է, որ մի բան պետք է անեն, իմ հիշելով ինչ որ սկրինշոտ են դրել, իրենք իրար գրած սկրինշոտ են դրել, լուրջ չի էլի, բանը, պարզ է, ասեմ, ի տարբերություն նախորդ իշխանություններին, այս իշխանությունը ունի լավ փորձ մարդկանց գլխին ինֆորմացիոն սարքելու ու այդպիսի բաներ է անում, բայց կարան հանգիստ լինեն, տենց բան չի լինում, դաղալություն չկա, մարդիկ իրանց կամքով են, որ ասեն, չէ, բոլորը իրավական առումով արդեն հասուն են ու հասկանում են ու ով էլ որ դիմի հաստատ իրենց կողմից ուղարկված մարդ կլինի, դրա համար տենց բան չի լինում։